Global Media House-ը ներկայացնում է Թագավորական շքեղության աշխարհ, ուր յուրաքանչյուրը կարող է վերբրցնել հասարակից ու վայելել ազնվականության բերկրանք։ Ջրվեժ 15 կոտորակ 21 հասցեում վերեխոյանում սքանչելի մի կարույց, բոլորովին նորանում ձեզ ծանոթ ռեստորանների շարքում։ Palermo Hall Palermo Hall ռեստորանային համալիրում գույների, ճաշակի, երաժշտության, համի ու բարձր սպասարկման համադրությամբ հասել են իդեալական միջավայրի ստեղծման։ Ներս մտնելուն պես այցելուների աչքը շոյում է սպիտակի, ոսկու, մարմնագույնի ու երկնային տաք կապույտի գունապնակը։ Ինտերիերի այս գույները թաքնված են մեծ ու փոքր դետալների, սրահների ընդհանուր երանգի, դրախտային ծաղիկների, համեղ ուտեստների, նրբագեղ դիզայնի ու երաժշտական ելևէջների ներքո, միասին ստեղծելով ծրաճաշակ կտավ։ Ընդարձակ, լուսավոր ու գեղեցիկ սրահնի յուրօրինակ շքեղ ձևավորմամբ, ձայնային և լուսային բացառիկ լուծումներով պատրաստ է գոհացնել ամենաբծախնդիր հյուրին ցանկացած առիթի դեպքում։ Թագավորական բարձրաշխարհիկ մթնոլորտում կազմակերպվող միջոցառումները երաշխավորված են հաջողությամբ պսակվել։ Հարսանեկան արարողությունները ռոմանտիկ ու ազնվական շնչով ողողված կլինեն սիրահարների և հյուրերի ամենահիշարժան օրերից, որտեղ ճոխությունն ու հարմարավետությունը կընդգծեն հետագա կյանքի նույնքան գեղեցիկ ու ներդաշնակ ընթացքը, իսկ ծննդյան ու մյուս առիթները կմնան չգերազանցված։ Palermo Hall-ի համու դիզայներներն ու խոհարարները ստեղծում են այնպիսի անհավանական միաձուլումներ, որ դժվար է տարանջատել արվեստի և ուտեստի սահմանը։ Այստեղ սեղանը ինքնին վերածվում է արվեստի յուրօրինակ գործի, շքեղություն ու ազնվականություն, որը կարող է հասանելի լինել յուրաքանչյուրին, թույլ տալով ռեստորանի պատերի ներսում տեղափոխվել իրական պալատական աշխարհ։ Palermo Hall